Կրկին անգամ կբարևենք ձեզի Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությանեն մեր զրույցը շարունակելու համար։ Այսօր 2020 թվականի փետրվարի 20-ն է։ Փետրվարի 22-ին հայ առաքելական եկեղեցին կտոնե բարեկենդանի տոնակատարությունը։ Մեր նյութը պիտի վերաբերվի բարեկենդան, բարի մեկնության, բացառության և նաև խորքային իմաստավորումներում։ Բարեկենդան բարը կառուցված է բար արմատեն, ռեյով բար արմատեն, հոլովված, անոր հոլովված բարոձևեն ու կենդան բարդ բարեն, ուր բարը բարի ձևով բոլորիս հայտնի է, որ կնշանակի ազնիվ խելոք։ Շիա մահմեդականներուն մոտ բարին հոմանիշն է Ալլահին Աստծուն, որով եթե իմաստավորենք հայերենի բարի լույսը, կունենանք Աստծո լույս, ինչը լիուլի կարդարացն է բարի հնակույն բովանդակությունը։ Իսկ բարյավ Կրափարյան ձևը, որ դարձած է աշխարհաբարի մեջ բարև, գլա Աստծուց մով բարևի և երկբարբարներ երկրորդ հնչնու ու ֆրանսերենով պահպանված իմաստով գլա յը եւը, այսինքն աչք, որով բարևը կուտա ողջունի հնագույն մեկ որակավորումը, այն է բարևը դվողի Աստծո աչքով, բարի աչքով լալու հանգամանքը։ Ռուսերենի մեջ «պրիվետ», այսինքն բարև, բարը գործընցնելով հայերենի բարևի «ան» և «բն» փենը դարձել է «փ», այդ անցումով դարձել է «պրիվ», բարև, բարև, պրիվ։ Այսպիսով «պրիվետը» հայերեն երկու արմատներեն կառուցված բար է, ռուսերենի, որ նույն իմաստ ունի, թե «բարև դվեց», «դվավ» կամ «բարև տալ» ընդհանրապես։ Այսպիսով բարեկենդանը բարի եկ կենդան բաժանումներով ձեր կբերե ասմե եկած կենդանություն իմաստը։ Եվ ոչ միայն այդ, բար բարի անգլերեն զուգահեռը BAR բար բարն է, որ ունի ձող իմաստը, ինչը նույնպես կհայտնվի հայերենի բարդ բարերուն մեջ, ինչպես բար դի ծառը, որ կնշանակե մեծ ձող, սրացիկ ծառ իմաստով։ Բարակը ձող ակ, բարի դեղը տրինք ձողը, ձող ակ եղավ, այսինքն ձողաձև, ճարագադացև միավոր է բարակը։ Բարը որպես ձող ունի կանքուն, սրացիկ, ոչ ծրմրված իմաստը, որը կառնչվի ուղիղին, հետևաբար բարին նաև ուղիղն է։ Այսպես հնագույն հայկազնյան բարապաշարի մեջ ծվարած ու անգործության մատնված բարերեն է բարի ոդն բարը, զոր Աջարյան իմաց իրավացիորեն թարգմաները ոդքը բարի ուղուրով։ Բարի ոդնը կարելի հասկնալ առաջին սլացիկ ոդքով կամ սրունգով, երկրորդը ուղիղ ոդքով, ինչը փոխաբերական իմաստով կունենա բարի մտածությամբ եկող բարի ոդնը։
Աստոգոմե ուարգված բովանդակությունը։ Բարեկամը բարին գամեցող իմաստեն բացի կլա ուղիղը գամեցողը, ան նաև Աստո գամքով է, որ բարին գամեցող է։ Միայն Աստո գամքով և ուղի գործոն է բարի գործը։ Բարեբախտը աստվածային խրատ է, նաև ուղիղ մարդու ուղիղ և ճիշտ խրատն է։ Բարեխորուրդը ուղիղ խորուրդ է, ճիշտ մտածողությունն է։ Բարեխոսը ուղիղ և ճիշտ խոսողն է, ոչ չարախոսը։ Բարեգեցիկը նախ և առաջ ուղիղ աստվածային օրենքներով ապրողն է, ինչի արդյունքնալ իր բարեկեցությունն է։ Բարետեսը սլացիկ տեսք ունեցողն է, այսօր Հայաստանի Հանրապետության մեջ ընդունված է դրա անոր փոխարեն ռուսերենը օգտագործել, ստրոյնի են ասում, ստրոյնի գսեն, այսինքն փոխանակ բարետես են, ստրոյնի բարը օգտագործեն ռուսերենի, մինչդեռ բարետեսը նաև ուղի և հստակ տեսանելին է, սլացիկ տեսք ունեցողն ու ուղի և հստակ տեսանելին է։ Բարեբախտը կնշանակե բարի կամ Աստծո հովանավորություն ունեցող։ Այդ բախտ մասը ինքը անգլերենի բեքթ մասն է, այսինքն մեջ կդված է, հենած է բարին Աստծուն։ Ուրեմն բարեբախտը Աստծուն հենված մարդն է, ադոր համար էլ բախտավոր է։ Ամփոփենք, բարեկենդանը գավեդ է, առաջին Աստուծմե և արևեն գարիք վերակենդանությունը, երկրորդ բուսական աշխարհի շիվի ձողի մոդալուտ կենդանացումը, երրորդ կենդանական աշխարհի ողնաշարի, այսինքն բարի, բար, B-A-R անգլերեն, մոդալուտ կենդանացումը, չորրորդ մարդու ուղվելով վերա կենդանանալու հնարավորությունը բաքով։ Բաք մտնելով մակրվելու որոշումը բարդատրական չէ, բակը արդյունավետ կթարնա լոգ գիտակցապար։ Իսկ բարեկենդանի ձեսերը, ավանդություններն ու տոնակատարությունը մարդու գիտակցությանն ուղված արարություններ են, որոնք կբարձրացնեն դրամատրությունները և ուրախություն կներշնչեն բակ մտնող հավատացյալներուն վերա կանգնվելու, բուժվելու, ուղվելու հույսով։ Բարեկենդանի տոնակատարությունները, այլ լեզով ասած կարնավալները կամ կարնիվալները, կատարված են դիմակավոր։ Դիմակը նախցույց կուտա, որ բարը, այսինքն մարդու ողնաշարը, էությունը, շիվը, անձը, դեր հին է ու գաղաբարված և մեռած ծածկույթի կամ մաշկի տակ է։ Երկրորդ, դիմակը գխորհրդանշեն է մարդու դախացած, հայերեն ասած, կոշտացած մարմինը, գաղաբարված մտածողությունը նաև, ամուլ հոգևոր վիճակը և թե մարդն ունի դիմակը զերծվելու խնդիր, որպեսի ունենա թարմ ու նորոգված մարմին, աստվածահաջո առարչական մտածողություն և թարմ հոգևոր ունակություններ։ Թարմանալու միջոցը բակն է, սողուններեն օձը լավագույն օրինակը կծառայի մարդուն, երբ 10 օր ծոմ պահելով կփոխե իր մաշն ու ժանիկները, կվերանորոգվի անոր տեսողությունը և այլն։ Պատահական չէ, որ արևելյան չինական դիմակահանդեսներու հիմնական խորհրդանիշը օձն է։ Հին հայոց մոտ դերընդես կոչված են բարեկենդանի տոնակատարությունները, քանզի անոնց հաջորդող մեծ բահքի կարգը մահվան երթալու և նորոգվելով կյանքի վերադառնալու գործընթացն է։
Իհարկե այս օրը մեր ներգրավվածությունը բավական ծանր է, այլ համար ներողություն խնդրեմ, եթե դժվարա մարս էր ձեզի համար, սակայն կարծեմ, որ անհրաժեշտ է, որ մենք քիչմը լրջանանք և ուշացիր դառնանք մեր լեզվի բարապաշարին, և ձեզիդ մաղթեմ հաջողություններ, մինչև նոր հանդիպում։ Շնորհակալություն։